Ես շատ ուրախ եմ, որ մենք բոլոր դեպքերում հանդիպում ենք բարբերաբար։ Ես կցանկանայի նախևրաջ մի երկու դետարկում անվանումների, մեր քննարկումների, որտեղ որ գրած է dictatorship, բռնապետություն, ընդհանուր առմամբ, եթե մենք նրանք ովքեր գոնե հիշում են, ասենք Ստալինյան դիկտատորշիպի վարեն, դրանք ինքնուրույն էին, նրանք պետության մեջ կազմավորված բռնապետություն էին։ Հիմա մեր բռնապետությունը այդպիսինը չէ։ Մենք պետք է հստակեցնենք, որ այդ հմտությունները այս թիմը, այս խունտան չունի։ Սա բացառապես այլ պետությունների, թշնամի պետությունների ծրագրերին եւ ռազմավարական ծրագրերին նպատակներին ծառայելու գործիքակազմ է։ Այսինքն մենք ոչ թե պետք է տեսնենք զուտ այն ինչ որ մակերեսի վրա է, այ մի անձը, սա է ասում, մաքուր թուղթել բերեն կստորագրեն, սա զուտ մակերեսն է։ Իրականում այս գործընթացները բավականին խորքային են եւ այս առումով ձեր հարցի պատասխանը հետեւյալն է։ Մարդու իրավունքները, այդ թվում եւ խոսքի ազատությունը, տվյալ դեպքում ամենապղտոր գլոբալիստական կենտրոնների կողմից օգտագործվում են որպես գործիքակազմ իրենց աշխարհաքաղաքական առավել պղտոր նպատակներին հասնելու համար։ Եթե մենք չկարողանանք դա առերեսվենք այս բավականին տխուր երևույթի հետ։ Ինչի եմ ասում տխուր, որովհետև բոլոր դեպքերում ես հիշում եմ, որ մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքը ընդունվել է, ասել են դա ուղղակի Եվրոպայի ճնշման ներքո է, այսինքն մենք բոլոր դեպքերում մարդու իրավունքները, իրավական պետություն, ժողովրդավարություն ընկալել ենք որպես ներմուծված Եվրոպայից։ Դա հստակ այդ տրամադրությունները կային։ Հիմա երբ որ մենք տեսնում ենք, որ այդ նույն Եվրոպայի հանձինս կրկնում եմ, առանձին այդ decision making, այդ որոշումներ ընդունող այսօր ավելի գործուն ուժերի կողմից, ապա հաստատ այստեղ մենք ունենք բոլորովին այլ խնդիր։ Դա ճգնաժամ է, դա հավատի կորուստ է առ այն արժեքների, որոնք իրապես հիմնված են մարդասիրական, ժողովրդավարական եւ ինձ համար շատ թանկարժեք բանաձևը դա իրավական պետության վրա։ Մենք այդ ճգնաժամի մեջ ենք ապրում։ Դրա համար այդ լռությունը ոչ թե զարմանալի է, խիստ հակառակը, գիտեք, խրախուսում են 2 միլիարդ, այս կտան, սա կլինի եւ այլն։ Այսինքն դա խրախուսվող գործընթաց է մեկ, ամբողջ մանիպուլյատիվ տեխնոլոգիաները ուղղակի ոչ թե մշակվել ու տրվել են, այլ շարունակական բնույթ կրող գործընթաց է։ Ես բերեմ վերջի օրինակը, որ մենք հստակեցնենք, անընդհատ ասում ենք մանիպուլյատիվ տեխնոլոգիաներ։ Ուրեմն երեք կրակում էին Արցախի 2 բավականին կարևոր վայրերում, այդ ժամանակ կառավարությունը քննարկում էր տնամերձ խնձորենների հարցը։ Դա քրեստոմատիկ մանիպուլյատիվ տեխնոլոգիա է, որ շեղեն ամբողջովին այն իրական մեզ համար օրհասական խնդրից եւ բոլորը սկսեն քննարկել իրենց խնձորենու եւ դա լրատվականները շատ հաջող արեցին։ Մենք տեսանք, որ այնտեղ կրակում են մի տվյալներով 6, մյուս 9 վիրավոր եւ այլն, բայց այդտեղ ասում են ոնց թե ես խնձորենից քաղեմ, նա ինչ խնձոր ունեմ, պապս էս արել են արել։ Այսինքն մենք պետք է հստակեցնենք, կամ մենք պետք է մեր մեջ ուժ գտնենք, դիմադրենք այդ տեխնոլոգիաներին, կամ մենք պետք է հրաժարվենք ամբողջովին մակերեսային այդ եզրակացություններից, որ սա մի անձի, սա այս թիմի եւ այլն խնդիրներն է։ Եվ հստակեցնենք, որ խնդիրը շատ ավելի ծանր է, քան մեզ թվում է։ Ես դեռ մարդու իրավունքների պաշտպան ժամանակ եվրոպական որոշ դիտորդներին ասեցի, գիտեք, ես գիտեմ պատմություններ, երբ որ պետության մեջ քաղաքացիական հասարակությունը կարողացել է հաղթահարի կամ հաղթի յուր իշխանությունների սխալ դիրքորոշումները, բայց ես չգիտեմ մի պետություն, որը հաղթահարել է եւ սեփական
պետության բոլոր չարաշումների եւ միջազգային հանրության, որտեղ այն ժամանակ էլ երբ որ մենք պնդում ենք, որ ընտրությունները ֆալսիֆիկացված են եւ այլն, մեզ ասում են, չէ, բավականին նորմալ է։ Այսինքն մենք պետք է վերանայենք մեր մոտեցումը անգամ այդ բռնապետությունը։ Այդ բռնապետությունը մեզ պարտադրված է, սա մեր բռնապետությունը չէ։ Սա մեզ ենթարկելու այլ բռնապետների ենթարկելու խնդիր է։ Եվ այստեղ խոսքի ազատությունը զուտ գործիքակազմերից մեկն է։ Այսինքն ինչու են ընդհանրապես միջազգային կազմակերպությունները եւ մարդու իրավունքները խոսքի ազատությանը տալիս այդ նշանակությունը, որովհետեւ համարվում է, որ մարդու իրավունքը դա իր էությունը, լինի քաղաքական, սոցիալական, էակ լինելու, արտահայտվելու, տարածելու եւ ստանալու։ Դա նշանակում է, որ դու դրանով ես դառնում այս հասարակության ոչ միայն անդամ, այլև կառավարման համակարգի մեջ ես մասնակցում, որովհետև դու արտահայտվում ես, ցանկանում ես ազդել ինչ-որ մեկի վրա։ Երբ որ թիրախ է դառնում այդ խոսքի ազատությունը եւ ոչ թե այն առումով միայն թե դու ինչ ես տարածում, այլ ինչ կարող ես փնտրել, ինչ կարող ես գտնել, քո ռեսուրսը կրճատվում է, արդեն օրինակները մասնագետների կողմից բերվեցին, ես դրանց վրա չկանգնեմ, դա նշանակում է, որ հստակորեն դուրս է մղվում մարդը իր կարևորագույն իրավունքից պետության կառավարման մեջ մասնակցության։ Դա ամենակարևոր իրավունքներից մեկն է, որը չգիտես ինչի քիչ է արտահայտում։ Ես ժամանակին կիսակատակ ասել եմ, որ ես դա կդարձնեի պարտականություն։ Ամեն մարդ պարտավոր է մասնակցել երկրի կառավարման ուղղակի կամ անուղղակի։ Հիմա այ սրան է ուղղված, դա մեկ, երկրորդը չմոռանանք, որ այս ամեն ինչը ունի մեկ նպատակ, այն է զրկել միջազգային սուբյեկտությունից պետությունը որպես այդպիսինը։ Մենք միջև անգամ տարածքել չենք դառնում, որ այդպես, մենք կիլոմետրեր ենք դառնում, որով կարող է անցնել, կարող է չանցնել, կամ կարող են մեզ հուշել։ Հնարավոր չի խոսել ներքին մեր խնդիրների մասին, եթե մենք մի պահ անգամ վերանանք այդ ընդհանուր աշխարհաքաղաքական արդեն տարածաշրջանայինից դարավ արդեն աշխարհաքաղաքական խնդրից։ Մենք պետք է հստակեցնենք միջազգային կոչված այդ տատյանները կարտ բլանշ են տվել այս իշխանություններին, նրանք կարող են անել ցանկացած բան, որովհետև այն կրկնում եմ պղտոր նպատակները, որով որ իրականացվել է այս իշխանության կողմից, դա է եղել այս իշխանությունների առջև դրված խնդիրը։ Միակ մի բան չի հաջողել այս իշխանությունը, մնացածում իրենք հաջողակ են։ Միայն չեն կարողացել մի անգամից ամբողջ Արցախը տալ Ադրբեջանին։ Սա է, մենք պետք է հստակեցնենք, որ մենք ոչ թե ժողովրդավարության համար ենք հիմա միայն պայքարում, այդ թվում խոսքի ազատության, մենք պայքարում ենք մեր լինել չլինելու որպես պետական ազգ, որպես պետություն խնդիրն է։ Եվ այստեղ բոլոր այսքան խիստ մասնագիտական դիտարկումները միայն գալիս են դա ապացուցելու կամ ուժեղացնելու կամ մեզ խրախուսելու մի ինչ որ ձևերով այնպես արձագանքենք, փոխենք եւս մեր միջոցառումների, մեր գործիքակազմը, որ կարողանանք դիմադրենք դա գրեք շատ հմուտ կենտրոններին, շատ։ Եվ ես այդ վերջի դեպքը, որ ասում եմ, նույն այդ անձնագրերը եւ այլն, ուղղակի կներեք, էլի հիացած եմ։ Տեսեք ինչ տեխնոլոգիաներ են։ Անձնագրերը պետք է փոխես եւ ոչ թե պետությունը նշես, այլ տեղանք ինչ լավ բան է, առաջ սովետական միություն, տենց էլ գրում են, ճիշտ է, գրում են եւ հանրապետությունը։ Այսինքն երևի թե պետք է մի երկու քայլ մտածել, տրամաբանել, որ հասկանալ, թե դա ինչի համար է։ Եվ իրենք էլ իրենց կարճ խելքով ասել են, որ քանի որ կան վիճելի տարածքներ, ով է ասել։ Ով է ասել։ Այսինքն մենք պետք է հասկանանք այս հարձակումը, որը տեղի է ունենում, ես միշտ ասել եմ խեղափոխությունից հետո, դա հեղափոխություն չի կարելի կոչել, դրանք պլանավորված, վերին աստիճանի հետևողական աշխատանքներ են, նրանք անշեղորեն կատարում են
այն ծրագրերը, որոնք ամբողջովին նպաստում են թուրք-ադրբեջանական ցեղասպանական քաղաքականության։ Այսօր արդեն գիտեք Ռուսաստանի խաղաղապահուժները անհանգստություն հայտնեցին արտագաղթի վերաբերյալ։ Իսկ ինչի է արտագաղթի վերաբերյալ արտահայտում անհանգստությունը, որովհետև սիրում են մեզ, ոչ, որովհետև ինքը կարող է զրկվի, Ռուսաստանը կարող է զրկվի այդ առայժմ շատ հեղուկ իրավիճակից կամ մանդատից, որը չունի, մնալու այդտեղ։ Եվ ինչու, որովհետև դա ծրագրված է եղել 92-93 թվականին, ես եղել եմ ազգային ժողովի հատուկ հանձնաժողովի, Արցախի հարցերով հատուկ հանձնաժողովի գլխավոր փորձագետը։ Եվ ես որպես խոնարհծառա գնացել ենք մենք Ռուսաստանի դեսպանատուն եւ Իրանի դեսպանատուն զգուշացնելու, որ սկսվում է գործառույթներ, այսպես կոչված անունը այդպես էր, Լաչինի Միջանցքի ընդլայնելը, դա այդպես էր կոչվում։ Եվ բոլորը, եւ Ռուսաստանի դեսպանատունը, եւ Իրանի, նրանք հստակ շատ ճիշտ են ընկալել մի բան, որ այն խոճուճ սահմանները լղիմի հնարավոր չէ, որ ապահովեն անվտանգությունը, որովհետև դա հատուկ խոճուճացված, հատուկ դրա համար արված է։ Եվ ընկալումը եղել է մի անգամից, գիտեք, հարց անգամ չի եղել։ Նրանք առավել եւս բացատրում էին մեզ դրա նշանակությունը, լինի դա Ռուսաստանի դեսպանատունը, լինի Իրանի։ Այսինքն բոլորը ի սկզբանե գիտեին, որ միայն այն սահմանները, որոնք հաստատվել են եւ անժամկետ պայմանագրով հստակեցվել է, այդ սահմաններն է միայն կարող ապահովել անվտանգությունը, լինի Արցախի, լինի Հայաստանի։ Դա գաղտնիք չէ, բոլորը գիտեին, որ եթե խախտվի միտեղ, արտագաղթը սկսվելու է։ Մենք գործ ունենք մարդկանց հետ մսից ոսկորից, եթե մեկին սպանել են, երկրորդին վտանգել են, երրորդին բռնել են, չպետք է դու սպասես, մինչև քո երեխային բռնեն եւ այլն։ Դրա համար ես պետք է ասեմ, որ այն դիրքորոշումը, որը ունեցել են նախկին իշխանությունները, այն սկզբունքների մեջ, որտեղ կոչեր է այդ ազատագրված տարածքները, որոնք չեն պատկանում Ադրբեջանի միջազգային իրավունքով, այդ 7 շրջան կոչվածները, որ նրանք կոչել են դա ընդամենը անվտանգության գոտի։ Լինելով Բաքու մի քանի անգամ 98 թվականից հետո բազմից եմ լսել, որ կարող է գոտի եք վերցրել, հետո կոֆտա եք ուզելու, հետո յուբկա եք ուզելու, իրենց ներհատուկ այդպես հատուկ հումորի ցածր մակարդակի, դա կոպիտ սխալեր դիվանագիտության մեջ։ Անգամ փորձագիտական այն փաթեթները, որոնք ապացուցում են, որ այդ տարածքները չեն պատկանում Ադրբեջանին, այլ դա ուղղակի քաղաքական որոշման արդյունք է, չեն տարածվել։ Հիմա այն, որ ինչ որ ասում է այսօրվա իշխանությունը, ինձ ապշեցնում է։ Ասում են, արդեն նախնիները պայմանավորված են եղել, մենք տվել ենք, ինչ է, իրենք եկել են որպես նախնիների իրավահաջորդ, չհասկացանք։ Հնչեցնենք հստակ, որ այն ինչ որ տեղի է ունեցել, քաղաքացի Փաշինյան Նիկոլը ասում է ես մեղավոր եմ։ Երբ որ ինքնախոստովանությամբ հանդես են գալիս, դրանից հետո պետք է սկսվի դատական գործընթաց։ Եթե ոչ միայն ինքն է մեղավոր, նորմալ է։ Սկսենք ինքնախոստովանություն արդեն արտահայտած անձից, ինքն էլ մեզ կօգնի մնացածներին հայտնաբերել։ Մենք չունենք դա, որովհետև դրանից առաջ դեր քննարկումը վերաբերվում էր դատարանների։ Ես էլի պետք է հնչեցնեմ միակ իմ առաջարկությունը, որը անում եմ անցած տարվա 16 նոյեմբերից։ Այն ինչ չի արվում պետական մակարդակով, պետք է արվի հանրային մակարդակով։ Դա նշանակում է պետք է ստեղծվի հանրային տրիբունալ կամ քաղաքացիական տրիբունալ, որը բաղկացած լինի երկու պալատներից։ Մեկը անմիջապես հավաքագրում է եւ բերում է իմի Ադրբեջանի որպես Թուրքիայի գործիքակազմ բոլոր հանցագործությունները, երկրորդ պալատը Հայաստանի իշխանությունների բոլոր գործողությունները, որոնք ուղղակի նպաստել են թե պատերազմի սկզբին, թե այդ ընթացքին, թե մինչ այսօր մեզ կներեք քացու տակ պահելու։
Հիմա այս երկու գործողությունները պարտավոր մենք պետք է պարտադիր ենք դա անելու։ Ինչու՞։ Որովհետև տարբեր շատ լավ իրավաբաններ բերում են ապացույցներ եւ առաջինի եւ երկրորդի, բայց մենք չունենք միասնական փաթեթ։ Անկամ եթե այդ փաթեթներով մենք սկզբից սկսենք գործընթացը դատական Հայաստանում եւ դա հաջողության չհասնի, մենք դրանով կստեղծենք այն իրավիճակը, որ կարող ենք դիմել այլ Պետք չի մտածել, որ մենք չունենք դաշնակիցներ աշխարհում այլ ինստիտուտներում։ Կան բոլորովին այլ մակարդակներ, որտեղ պետք է աշխատել։ Եվ այս առումով է, որ ես գտնում եմ այն ճնշումը, որը գործում են հոգեբանական, որ արդեն ավարտած է, մենք հանձնված ենք, մենք չպետք է բան, դա տեխնոլոգիա է։ Այն դեպրեսիվ վիճակը, որի մեջ մենք հնգել ենք, ես կարող եմ դատել երեկվա այդ երեխաների աչքի առաջ իրանց հորը կապ չունի հայրը ինչ որ բան է արել կամ այն որ իրենք դիտավորությամբ կամ անգիտակի ձևով չեն էլ հեռացրել երեխաներին այդ տարածքից էլի խոսում են նրա մասին որ ոչ թե Հայաստանում տեղի ունենում մարդու իրավունքների ոտնահարում այլ հակադրվում են մարդու իրավունքներին ես շատ բարձր եմ գնահատում այդ բանաձևը Ամեն անգամ, երբ որ մենք խոսում ենք նրա մասին, որ մարդու իրավունքները ոտնահարվում են, ստացվում է, որ հիմքում գործողությունների կա այդ հասկացությունը, որ մարդու իրավունքները չի կարելի խախտել, բայց ահա նայեք, խախտվել է։ Իրականում դա ցուցադրաբար ուղղակի հակադրվում են, որ ամբողջովին այդ մերժողական վերաբերմունքը լինի մարդու իրավունքների, լինի օրենսդրության, լինի իրավունքին ընդհանրապես ձևավորվի Հայաստանում։ Մեզ վարժեցնում են դրան։ Ու չնայած Հայաստանում կա ասոցիացիա երեխաների իրավունքների պաշտպանության, որի մեջ տասնյակ, եթե ոչ 100 կազմակերպություն կա, որևէ մեկը ձեն չհանեց։ Ինչու՞։ Այդ իրավիճակը, որ սա է, էլի, Էլիչ, այսինքն վարժեցրել են մեզ այդ նսեմացմանը, այդ որ դուք ով եք դեռ խոսեք էլ մարդու իրավունքների մասին, հասկանում եք, դուք այս եք։ Դրա համար ես գտնում եմ, որ մեզ պետք է այդ խոսքը միշտ ասում են բերեզագրուսկա, մենք պետք է ուղղակի հստակեցնենք, ձևակերպենք բոլոր բանաձևերը, հստակեցնենք, թե ինչ է տեղի ունեցել այդ 44 օրվա ընթացքում, պատերազմ, դա շատ հեղուկ է, դա եղել է ցեղասպանական ագրեսիա, դա միջազգային բոլոր կոնվենցիաներով բացատրելի տերմիններ են, Որովհետև այն ինչ անում է այսօր պետությունը բռնագաղթվածների կամ դա ընդամենը ներկայացնում է այս ամենը որպես հումանիտար աղետ իրականում դա հանցագործություն է հիմքում դրված եւ եթե մենք չնայենք եւ ինքներս չկազմենք մեզ համար ինչ որ մի նոր ռազմավարություն որտեղ հիմքում դրված է իրականությունը Մենք անշուշտ մնալու ենք էլի այդ մակերեսի վրա ամեն անգամ զարմանալով թե ինչի ինչպես եղավ շնորհակալություն